Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 47, 8 թվի գրությունը թվանշանով, վարժություն 1, լրացրու բաց թողած թվերը, 8-ը 7-ի հաջորդ թիվն է, 7-ը 8-ի նախորդ թիվն է, ես համար 8 ռոբոտն եմ, 3, 4, 5, 6, 7, 8, ապա լրացնելու ենք 5, 6, 7 և վերջում 6, 7, 8, վարժություն 2, լրացրու վանդակները, 8, 1, 7, 8, 6, 2 և 8-ի կազմության մեջ ունենք 4, 4, 3, 5, 6, 2, 7, 1, 5, 3. Վարժություն 3. Նկարներին համապատասխան կազմիր անհավասարություններ. 3-ին գումարած 4-ը մեծ է 3-ից, 5-ին գումարած 3-ը մեծ է 5-ից, 4-ին գումարած 2-ը մեծ է 4-ից, 6-ից հանած 4-ը փոքր է 6-ից, 7-ից հանած 3-ը փոքր է 7-ից, 8-ից հանած 2-ը փոքր է 8-ից։ Վարժություն 4. Կազմիր հավասարություններ։ 6-ին գումարած 2 հավասար է 8, 6-ից հանած 2 հավասար է 4, 4-ից հանած 3 հավասար է 1, 7-ից հանած 1 հավասար է 6, 8-ից հանած 3 հավասար է 5, 2-ին գումարած 3 հավասար է 5, 5-ից հանած 3 հավասար է 2, 5-ին գումարած 3 հավասար է 8։ Վարժություն 5. Համեմատիր. 6-ը փոքր է 8-ից, 6-ը մեծ է 4-ից, 4-ը մեծ է 3-ից, 7-ը հավասար է 7-ին, 8-ը մեծ է 3-ից, 5-ը փոքր է 7-ից, 8-ը հավասար է 8-ին, 5-ը մեծ է 3-ից, 2-ը փոքր է 6-ից, 3-ը մեծ է 1-ից։ Վարժություն 6. Խաղ. Ով է, ով կրկնում է, դուրս է մնում։ Աշակերտները շարունակելով միմյանց ասում են տրված թվերից մեկը։ Վարժություն 7. Պարզիր տղաներից յուրաքանչյուրի անունը, ըստ հասակի Հայկը փոքր է Արմենից, սակայն մեծ է Աշոտից, նշանակում է Հայկը դեղին շապիկ ունեցող տղան է։ Ով է նրանցից ամենաբարձրահասակը։ Հայկը միջին հասակ ունեցող տղան էր, ով փոքր էր Արմենից, հետևաբար Արմենը ամենաբարձրահասակն է, կարմիր շապիկով տղան է, իսկ Աշոտը կանաչ շապիկով տղան է։ Որն է 7-ի հաջորդ թիվը։ 8-ը, որն է 5-ի նախորդ թիվը, 4-ը։ Այգն ուներ 8 գնդակ, 2 գնդակ նա նվիրեց Արամին, քանի գնդակ մնաց Հայկին։ Խնդրի մեջ սխալ կա։ Սկզբում գրված է, որ այգն ուներ 8 գնդակ, հետո պահանջում է պարզել, թե քանի գնդակ մնաց Հայկին։ Կարծում եմ, սա զուտ տպագրական սխալ է, պետք է լիներ միևնույն անունը։ Հետևաբար, եթե լիներ նույն անունը, խնդիրը կունենար հետևյալ լուծումը. 8-ից հանած 2։